Ժողովուրդ ջան, ուզում եմ ընդհանուր ներկայացնեմ անտառների վիճակը ոնց է, նու մեր տարածքում կարամ ասեմ, որտեվ նայեք մառախուղի ալճիշ ծխի պատճառով մնացածը չի երևում։ Այս ձեզ վառված հսկայական տարածքների մի հատ պստիկ հատված է ընդամենը, ստեղ ժամանակին նայեք, այսենց երկայնքով էկոպարեկների խումբը, մենք էլ կողքից ոնց կարեցանք օգնեցինք, այս ամեն ինչը կանգնացրեցինք, բայց որ նայում եք, այնտեղ լիքը տեղեր անտառներ ա մտել, այն կողմը առավել ևս շատ, ավելի շատ ու լիքը ծառեր ա վնասվել։ Ու պիտի անդադ վերահսկվի, որովհետև քամի ա լինում կամ նորից կպնում ա ու տենց բաներ։ Այն որ հարցնում եք ինչով գանք օգնենք, մենք մեզ մեր պստիկ խմբով արդեն անտառներում ենք, մեզ չեք կարա միանաք։ Դրա համար խորհուրդ եմ տալիս, նախ անպայման գաք, որտեղ չգիտենք հələ մնացած տեղերը ինչ ա։ Գաք մոտենաք այնի մեքենաներին, Դիլիջանում հիմա իրանք լիքն են ու ասեք, որ որպես կամավոր եկել եք, իրանք ձեզ, ինձ թվում է, արդեն կուղեկցեն ու բոլոր մասնակիցներին լիքը մարդ կա ստեղ ու բոլորը վիզ են դնում, այսպես ասած, բոլորին շնորհակալություն։